Իրենց քաղաքացիական պարտքն են կատարում Հայաստան խմբակցության պատգամավորները միանալով հայակվե նախաձեռնությանը։ Խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը ստորագրում է նույնը կոչանում ընկերներին, հարազատներին, Հայաստանի քաղաքացիներին։ Ինքը քաղաքական բնույթ չի կրում, ինքը քաղաքացիական նախաձեռնություն է, եւ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է գալ եւ միանալ, որպեսզի մենք թույլ չտանք ուրանալ եւ մեր պատմությունը եւ նաեւ դեր կանգնենք Արցախի ճակատագրին։ Արցախն Ադրբեջանի մաս ճանաչող, հայոց ցեղասպանությունը ժխտող պաշտոնյաներին պատժել 10-ից 15 տարվա ազատազրկմամբ։ Հայակվեի այս կետերը Սեյրան Օհանյանի խոսքով նաև ընդդիմության կարմիր գծերն են։ Դրանց հետ կապված խորհրդարանական ընդդիմության նախաձեռնությունները Փաշինյանի թիմը միշտ մերժել է։ Օհանյանը նկատում է, հիմա էլ իշխանական քարոշչամեքենան փորձում է հայակվեն հեղինակազրկել, ժողովրդին համոզել, թե այն սպառնալիք է Հայաստանի համար։ Հայակվեն երբևիցե չի կարող լինել սպառնալիք պատերազմի։ Այդ դեպքում յուրաքանչյուր գործողություն, որը ուղղված է մեր միասնությանը, մեր պաշտպանության ամրապնդմանը, անվտանգության համակարգի ձևավորմանը, բանակի վերականգնմանը, կարող է այսօրվա իշխանությունն ասել, որ դրանք էլ են սպառնալիք։ Ես պնդում եմ ուղի հակառակը, այս քարոշչության, այս նախաձեռնության հաջողությունը բերելու է նաև միջազգային հանրության կողմից Հայաստանի ու հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության ավելի դիսկերի ավելի ամրացման։ Հայակվեն ոչ թե սպառնալիք է, այլ հնարավորություն Հայաստանի քաղաքացիների համար պարտադրելու օրենսդիրին, միջազգային հանրությանը, Արցախը չճանաչել այլ պետության կազմում, չժխտել հայոց ցեղասպանությունը։ Ստիպելու է նաև նրանց, որ իրենք պետք է գործ ունենան մի ողջ ժողովրդի հետ, այլ ոչ թե մի իշխանության, որին տարբեր ձևերով գնել են կամ համոզել են կամ խապել են կամ սիրաշահել են եւ փորձում է Հայաստանի իշխանությունը այսօր հանձնել մեր երկիրը, մեր պետականությունը։ Եթե 50,000 մարդ գնա ու ստորագրի, օրենքի նախագիծ կներկայացվի ազգային ժողով, եթե խորհրդարանը չընդունի այն, 300,000 ստորագրություն պետք է հավաքվի, որ հանրակրկե անցկացվի։ Հիմա մնում է քաղաքացիներն անեն առաջին քայլը, ստորագրեն։ Լիլիթ Գասպարյան, Առաքել Օհանյան, Հելյուր։